Անցած տարվա նոյեմբերի 9-ին 10-ին ստորագրված փաստաթուղթ ինքը կապիտուլյացիոն փաստաթուղթ է արդեն իսկ եւ այն ինչ տեղի ունենում դրանից հետո այդ փաստաթղթի կետերի իրագործումն է այստեղ մեծ մանիպուլյացիա կա եւ ես մեկ անգամ եւ էլի ոչ ոք պարզ քանի որ քաղաքական գործիչները պարզ չեն արտահայտվում քանի որ մեր քաղաքական դաշտը պրիմիտիվության պատճառով դառնում է մանիպուլյատիվ կարող են բացատրել ինչի նկատի ունեմ որ քաղաքական գործիչները ունեն շատ տկար միտք չունեն քաղաքական միտք կամ պրիմիտիվ են նրանց ոչ մի բան չի մնում քան մանիպուլացնելը ձևացնելը որ իրենք ինչ որ բան հասկանում են ձևացնելը որ իրենք ինչ որ բան գիտեն իմիտացիա ստեղծելը քաղաքական եւ նամանավանդ եւ նախ եւ առաջ խաղալը հանդրության բնազդների վրա Մեր հանրությունը պատերազմից հետո սարսափելի թուլացած է, հուսալքված, մեր երկիրը ճգնաժամի մեջ է եւ դա հենց քաղաքական այն անբարոյականությունն է, որը մեր մոտ ուղղակի խիստ տարածված է, դիմադիր, ընդդիմադիր, հազվագյուտ բացառություններով, բոլորը նույնակերպ չեն, բայց մեծ մասը, մեծամասնությունը քաղաքական դաշտի զբաղված են քաղաքական անբարոյականությամբ որովհետև խոսում են ինչ որ նոր կապիտուլյացիա է ինչ նոր մենք արդեն կապիտուլացված ենք եւ այդ 9 կետանի փաստաթուղթը որը ստորագրված է եւ ինչն են այսօր շահարկում այդ անվանում են միջանցք այդ 9-րդ կետինը չէ բայց 9-րդ կետից կա առաջ կա 8-րդ կետը կա 7-րդ կետը կա 6-րդ կետը որևէ քաղաքական գործիչ ես չեմ տեսել որ նստի մանրամասն բացատրի ինչի մասին է խոսքը եւ հոդաբաշխ բացատրի հանրությանը որ Երբ որ ստորագրվում է այդպիսի կարևորության փաստաթուղթ, դրանից հետո այն պիտի իրագործվի, իրականացվի։ Եվ եթե մենք խոսում ենք այսօր, ես ոչ մի կերպ չեմ կարող արտաբերել այդ բառը, բայց դե պիտի ասեմ այդ ճանապարհի մասին, որը ապապետական ուժերը անվանում են միջանցք, եւ ընդհանրապես ցանկացած մարդ, ով քաղաքականությունից քիչ թե շատ հասկանում է եւ գիտի պատմությունը միջազգային, եւ դու ասում ես միջանցք միանգամից հասկանում եք միջանցքներ լինում են բռնազավթված երկրներում նորմալ երկրները իրար հետ հարաբերակցվում են միջպետական ճանապարհներով իրար տալիս են իրավունք օգտվել իրենց ճանապարից կամ չեն տալիս իրար հետ ուղիղ են բանակցում դրա մասին օրինակ տալիս են այս ճանապարով անցնելու իրավունք որտեղ ունենում են մաքսային ստուգումներ վերահսկողությունը հենց իրենք Ինչ է նշված 9-րդ կետում այդ կապիտուլյացիոն փաստաթղթի խոսվում է այնտեղ էլի այսպես մի քիչ խոճուճ-մուճուճ, բայց վերջում գալիս ենք նրան, որ ճանապարհը պիտի տա Հայաստանը, բայց այն պիտի վերահսկի Ռուսաստանը։ Ռուսական զինված ուժերը պիտի վերահսկեն այդ ճանապարհը։ Ինչ է սա։ Ես կուզեմ սրա վրա մենք մի փոքրիկ զում անել։ Այն փիղը սենյակում, որի մասին որ եւս ոչ ոք չի խոսում։ Դա մեր պետության, ինքնիշխանության քայլ առ քայլ կորուստն է։ Եվ երբ որ քո երկրում որոշումներ են կայացնում, թե քո ճանապարհը ով է վերահսկելու, եւ բնական հարց չի առաջանում, իսկ ինչու ուրիշ որևէ մեկը պիտի վերահսկի իմ պետական ճանապարհները, դա նշանակում է, որ դու կորցնում ես քո Ունեցած ինքնաիշխանության, որ առանձնապես էլ շատ չէր 2018-ին եւ հետո այս 2 տարի խայտարակ կառավարման արդյունքում դու կորցնում ես փշրանքները։ Ես այստեղ կուզեմ մի բանի մասին խոսել, մեկ ուրիշ մանիպուլյացիայի մասին, որ ես վերջերս լսեցի եւ կուզեմ շեշտել եւ բացատրել, ինչու պետք չի դրվել դրան։ Ասվեց. Եթե մենք չտանք այդ միջանցքը, մեզ կմցնեն դաշնային միություն Ռուսաստանի հետ եւ մենք իսպար կկորցնենք մեր ինքնիշխանությունը։ Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ։ Եթե այդ միջանցքը, հենց այդ ֆորմատով միջանցք հաստատվելու է եւ այն կառավարվելու է ռուսական ուժերի կողմից, դա հաջորդ քայլն է, որ մեզ մտցնեն Ռուսաստանի հետ դաշնություն եւ մենք իսպար կորցնենք մեր հանրապետությունը։ Գիտեք, տրամաբանությունը քաղաքական Այդպես ասում են տենց խաղուպար չէ եւ պրիմիտիվիզմի մակարդակին է մեզ մոտ իջացած եւ ամեն մեկին թվում է որ թե դու ինչ որ տրամաբանական կապ տեսար առաջին հայացքից ուրեմն դա հենց դա է եւ ոչ միայն դա է դու կարող ես առանց մտածելու դրա մասին խոսել ծառայելով այս կամ այն օրակարգերին այնպես չի է որ այդպիսի հայտարարությունները հենց այնպես գծվում են դաշտ եւ սկսվում են տարածվել դաշտ այդպիսի հայտարարությունները գծում են հենց Հայաստանի պետության թշնամիները բայց այն սակարկում են, նրանով ժողովրդին վախեցնում են եւ դրանով ստեղծում են Հայաստանի զարգացման համար անբարենպաստ պայմաններ, այդ տկարամիտ քաղաքական ուժերը, որոնք առանց հասկանալու Եվ առանց որևէ պատասխանատվություն կրելու կարողանում են այդպիսի թեզերով վախացնել ժողովրդին, ժողովրդի վրա ունենալով այդ զգայական ազդեցությունը, երբ որ գիտեք, երբ որ մարդ վախենում է, իր մոտ ուղեղ անջատվում մարդը, իր մոտ միանում է միայն գոյապահպանական ռեֆլեքսը եւ մեզ այդպես են ստորացրել արդեն 30 տարի եւ ես շեշտում եմ այո 30 տարի։ Եվ մենք այսօր հարց եք դուք հնչեցնում, արդյոք այդ ընդդիմությունը ազնիվ է։ Այդ ընդդիմությունը ընդհանրապես այնտեղ գործ չունի։ Այդ ընդդիմությունը լրիվ ուրիշ տեղում պիտի լիներ, քան նստած ազգային ժողովում, որովհետև ինչու է դա տեղի ունեցել։ Էլի այն պատճառով, որ մենք գնահատականները մեր քաղաքական անցյալի այսօրվա վրա հիմնելով չենք տալիս։ Մենք զբաղված ենք քաղաքական բախտագուշակությամբ, ժամեր են տևում հեռուստատեսությամբ, նստում են մարդիկ, ինչ որ իրենց փորձագետ անվանում, ինչ քննարկումներ են անում, որոնք իրենք չեն կարող անել, ուղղակի չեն կարող անել։ Այստեղ մի հատ ուղղակի միշտ թեթևացնեմ, որտեվ շատ ենք ասում, այդպիսի կատակ կա, չէ՞ որ երկու փորձագետ հանդիպում են, մեկը մյուսին ասում է՝ «Լսի, ինչ է կատարվում»։ Ասում է՝ «Ես բացատրեմ»։ Ասում է՝ «Չէ, բացատրել ես էլ կարող եմ, դու ինձ ասա, ինչ է կատարվում»։ Այ մեր փորձագիտական դաշտը լրիվ այդ վիճակում է։ Փոխանակ մենք անենք այն, ինչ կարող ենք անել, օրինակ գնահատական տալ անցյալին եւ անցյալի քաղաքական գործիչներին, որպեսզի նրանց մտքով անգամ չանցնի նորից քաղաքական հայտ ներկայացնել։ Մենք այսօր այդ ամբողջ այդ պալետը քաղաքական տապալված գործիչների, որոնք որ տապալել են, իրենք տապալվեն Աստված իրենց հետ, իրենք նաև տապալել են Հայաստանի Հանրապետությունը, այսօր նրանք իրար մեջ որոշում են, թե նրանցից որն է ավելի մեղավոր։ Հասկանում եք, սա քաղաքական տկարամտության արգասիք է ընդհանրապես եւ քննարկել նույնիսկ այդ հայտարարությունը, ես անկեղծ ասեմ, ես այդ դաշտի հայտարարությունը նույնիսկ չեմ լսում։ Այնինչ մեզ հետ եղավ պատերազմից հետո, մենք դարձել ենք գործիք։ Սրանից ավելի վատ բան մեզ հետ չի կարող լինել։ Նրանք բոլորը, ինչ որ խոսեք դուք միջանցքի մասին, 3+3-ի մասին, դաշնային, դրանք լինելու են դրա արդյունքները, եթե մենք խելքներս գլուխներս չհավաքենք եւ չփոխենք մեր ամբողջ մտածելակերպը եւ քաղաքական պահվածքը, հասկանում եք, այս process-ը, որ ասում եմ, դրանք ընդհանրապես դրան հետեւող իրադարձություններն են այն ողբերգության, որ մեր հետ կատարվել է, որ այդ ողբերգությունը, որ մենք այլևս պետությունից գործոնից դարձել ենք գործիկ։ Այսինքն մեզ ով ոնց ուզում է օգտագործում ենք, ընթացքում ինչ որ փոքրիկ հաղթանակներ ենք գրանցում եւ ուրախանում ենք, որ այդ միջանցքը մի ամիս հետո է դառնալու իրականություն կամ մի ամիս առաջ, բայց ընթացքում մենք մեր պետականությունը գնալով կորցնում ենք եւ քաղաքական դաշտը չի բերում լուծումներ կամ առաջարկներ։ Դրան վառ օրինակ էր վերջին ընտրությունները։ Չէ՞, կառավարությունը սա այսօր օգտագործում է անդադար պնդելով իր լեգիտիմությունը։ Վտանգը եւ վնասը, որը կապիտուլյացիոն փաստաթուղթ ստորագրած ղեկավարը նորից վերընտրվում է պետության գլուխ, ուղղակի ահռելի է, հասկանում եք, սրանք դա անդադար ասում են, որ մենք լեգիտիմ ընտրեցին։ Նախ նշենք, որ սա վատի եւ վատթարագույնի մեջ ընտրություն էր, հաջորդություն էր ընտրություն։ Սա եւս բացառման սկզբունքով եւ ելի շատ քիչ տոկոս է մասնակցել ընտրություններին եւ դեռ պարզ չի 15 թե 20%-ն է Հայաստանի բնակչության ընտրել այսօրվա կառավարությանը զուտ որպեսի բացառի են նախկիններին որոնց գալը ընդհանրապես կլիներ տոտալ կատաստրոֆա մեր երկրի համար այսինքն վատի եւ վատթարագույնի մեջ ընտրված այս կառավարությունը այսօր խաղացնում է լեգիտիմության դրոշակը բայց գիտեք քաղաքականության մեջ միայն իրավական մասը չի որ կա Քաղաքականության մեջ կա նաև բարոյական մասը։ Եվ հենց այդ դաշտում է, որ մենք սիստեմատիկ պարտություն ենք կրում։